Motin, Yevay Gabasun, Darnu Mahavot, Baisarkes Hokis Murmukum Aistot, Havatumeder Kuaravotin. Մար, որպես քնքուշ մութի թե, միստ վեր անցավ,
Ցավիկ ու կանաչ մեղմի շորլով։ Իրիկ նժամին թպերները ռոխովի պես թթե նուրու անցա, մի գունատ աղջիկ ճերմակ շորելով։ Արցակ դաշտերի ավայության մեջ նա մեղմ շշնջած, կարծես թե սիրո քնքուշ խոսք ասաց մի հող դաշտերի։ Ծաղիկների մեջ այդ ամուրջ պեսի շշուկը մնաց, և ծաղիկները այդ սուրբ շշուկով իմ սիրտը լցրին։ Ոսկի հանդերձ եկար և մի գասքով, տխուրը չի աշուն, սիրած աշուն։ Տրիրմենի դանդաղ թափվող ոսկով մետաքսներով կնգշաշրշուն։ Նայվածներով խորին եկար ներող, եկար կրկին երող, խորհրդավոր, եկար հուշիկ անչար ավաղներով, օրերներով, ամենօրով։ Քո արևին հատնող և քո երկին, երկին, և շրջումիդ փափուկ և բեկումիդ ողջում, օ հարազատ, սիրած, եկար կրկին, իմ քնքշագին աշուն։ Ոչ տրտունջ, ոչ մրմունջ սգավոր, հեռացիր, մոռացիր ինձ հավետ, իմ ուղին միշտ մթին մենավոր, կգնամ իմ դժկամ ցավի հետ։ Իմ ճամփան անվախճան մի գիշեր, իմ շոյով ոչ մի շող չի ժպտա, հեռացիր, մոռացիր, մի հիշիր, ինձ այդպես, քրոջպես, մի գտա։ Աշնան մի շուշում, շուշում ու շուշում, բարդումին էլ բաց պատուհանի ստաց, դու, որ դարձյալ թախիցով իշում, կանչում ես նորից, կարոտով հստակ։ Մարախուղներ, ծանր ու մռայլ բոլորած, ցուրտ կրակներ, ահաբեկ ու դողդոջում, նևան, նևան միշտ դավադիր չին ընջում, ոտերը մութ օցանման բոլորած։ Գար ինձ հանկարծ հեռագիր, որ դու գալիս ես, գալիս, դու իմ միակ ցանկալիս, դու իմ անուշ տարագիր։ Այցին շիրմի,
Dăjăptată zim sărtiți gusați vartenii.
Սերը նստել այստեղ, ժպտալ քո խոսքին սեթևետ, իսկ ներսում միասեղ ասխտում է, մնջել արհավետ։ Գուցե վաղն իսկ արթաս թերթերում և ժպտաս, հանգյավ իտեր։ Արյունավոր բազատության դրոշ, վարվիր, հարյավ ոչին իմ որ, հավետ հարյավ, ծնցուն խենդ որպես մրգահավ, անմխիթար ու չարի մորերին, անապվեն կյանքիս, կյանքիս մոլոր իչավան մար մի լույս, մի հուր բերին և հրդեհեց ոգիս։ Ժամ է հնչելու, զինելու նորից գնդերը ծրիվ, մերած սրտերը կյանքի կոչելու և բրբոքելու զայրույթ ու կրիվ։ Հարուկ ու խաչ պիտի ելնես, ոչ իպր ստրուկ, այլ հերոս, խոսկըտ պիտի լինի դաշույն, սիրտըտ կրակ ահավոր, պիտի լինես հեզ որպես որբ, վեհանձն որպես թակավոր, պիտի բանաս սիրտըտ բորբոք ամեն սրտի դեմ, պիտի լինես միշտ հրահրում և միշտ լուսեղեն։ Կախարդական մի շղթակ է երկնքում, աներևույթ որպես ցավը խոր հոգու, իջնում է նա հուշիկ որպես իրիկում, օղակելով լույս աստղերը մեկ-մեկու։ Ես ու դու շղթայված ենք իրարու, կարոտավոր երազում ենք միշտ իրար, միշտ իրար հետ, բայց միշտ բաժան և հեռու, աստղերի պես և հարազատ և օտար։ Հուժներն ընտեղ կրակ են արել սարերի վրա, ու անուշ հեռու։ Սարի հետևում շողերը մեռան, անուշ դաշտերը պատեց կապույտ մեկ, տխուր երեկոն զարկել է վրան, սիրտը սկարոտով կանչում է քեզ, եկ։ Ուղտավոր անդուլ, դարերի ժարանգ, մի հեգն այրցի գնում եմ անկանգ, թող գուշկան գիշեր նահասաս դավե, որքան մութը սև, այնքան ես համար, երկնիր իմ երկիր հավատովան մար, սուրպ է կողին և պսակը դվե։